Բարեկամներս, Հուդա 1:3-ում ասվում է. «Սիրելիներ, որովհետև ամեն ջանք արի, որ գրեմ ձեզ մեր հասարակած փրկության համար, հարկ եղավ ինձ, որ գրեմ ձեզ եւ հորդորեմ, որ մրցեք սրբերին ավանդված հավատքովը»։ Աստված ասաց նրան գրել, ուստի նա ստիպված եղավ դա անել։ Նա ասում էր. «Ի՞նչ գրեմ»։ Այսպիսով, նա մտածեց, թե ինչ գրի մեր ընդհանուր հավատքի եւ փրկության մասին, Աստծո կողմից նրան տրված առաքելության մասին։ Ահա թե ինչ է Աստված ուզում ձեզ համար։ Եթե դուք լուսավորվել եք որևէ խոսքով, վստահ եք եւ հավատացել եք դրան, ապա եռանդուն կերպով պայքարեք դրա համար, որովհետեւ այդպես եք գոհացնում Աստծուն, եւ նա կուրախանա ձեզ համար։ Եկեք աղոթենք։ Ո Տեր Աստված, մենք նույնպես ցանկանում ենք փրկվել եւ լինել քո ծառաները։ Դու ամեն մեկին տարբեր չափաբաժնով ես տալիս, Տեր, որպեսզի մեզնից յուրաքանչյուրը կարողանա զարգանալ այն ճանապարհով, որը ցույց կտաս մեզ։ Ես օրհնում եմ այս մարդուն, ով հիմա աղոթում է ինձ հետ, եւ ասում եմ. «Օրհնվեք եւ քայլեք եռանդուն եւ առանց վախենալու Տիրոջ հետ»։ Ամեն։